Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր շաբաթ է, սեպտեմբերի 18-ը և մեր հերթական հանդիպումն է, որի ժամանակ ես ինչպես միշտ կխոսեմ այն ամենի մասին, ինչ տեղի է ունեցել, տեղի է ունենում կամ տեղի է ունենալու թե մեր տարածաշրջանում և թե հետխորհրդային տարածաշրջանում և մասնավորապես և մանավանդ Ռուսաստանում, ինչու Ռուսաստանում, որովհետև նորից կրկնեմ, ցավոք սրտի մենք դեռ շատ ու շատ թելերով տնտեսական, քաղաքական, ռազմական կապված ենք այդ երկրից, կախված ենք այդ երկրից և այն ինչ տեղի է ունենում և ամենակարևորը տեղի է ունենալու Ռուսաստանում անշուշտ ազդելու է նաև մեր ներքին ներքաղաքական անցուդարձի վրա։ Եվ այդ առումով այն բոլոր փաստերը, որը ես ասում եմ, իսկ ես կրկնեմ օգտվում եմ միայն բաց աղբյուրներից, ռուս և այլ օտարազգի լրագրողների, բլոգերների, քաղաքագետների, վերլուծաբանների, փորձագետների աղբյուրներից, դրանք նրանց սոցիալական կայքերն են կամ YouTube-յան ալիքները, այդ ամենի մասին չի խոսվում կամ գրեթե չի խոսվում պաշտոնական պետական ԶԼՄ-ներում, սակայն դրանք հույժ կարևոր են հասկանալու, կանխատեսելու, գիտակցելու համար պահի լրջությունը և ճիշտ կողմնորոշվելու և պլանավորելու մեր հետագա քայլերը։ Նորից ուզում եմ շեշտել, որ ես այդ աղբյուրների, կարևոր աղբյուրների լինքերը, հղումները տեղադրում եմ իմ այս ելույթի մեկնաբանությունների, կոմենտների տակ և դուք ցանկության դեպքում կարող եք ինքներդ մտնել և համոզվել այդ կայքերը և համոզվել այդ տեղեկատվության իսկության մեջ։ Այսօրվա ելույթս թույլ տվեք սկսել հույժ կարևոր մի տեղեկատվության, որը բառացիորեն երեկ առավոտյան ստացվեց։ Հրապարակ թերթը ես կարդում եմ լրագիր.am կայքում տեղադրված Փաշինյանը ջախջախում է ընդդիմությանը դիվանագիտական ճակատում վերնագրով հոդվածի տեքստը։ Հրապարակ թերթը հղում անելով իր աղբյուրներին հրապարակել է Մոսկվայում ադրբեջանական կողմի հետ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններից որոշ մանրամասներ։ Կարծես թե հաջողվել է պայմանավորվել, սկսել դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացը առանց Արցախի կարգավիճակի ֆիքսման, Սովետական միության քարտեզների շրջանակներում, հաջողվել է անորոշ ժամանակով երկարաձգել ռուսական կողմի ներկայությունը, առանց 5 տարվա սահմանափակումների, ինչ վերաբերվում է Սյունիքով տրվող ճանապարհին, տրանզիտ ճանապարհի մասին են պայմանավորվել, որը վերահսկվելու է Ռուսաստանի և մեր սահմանապահների կողմից, գործելու են սահմանապահ անցակետեր և ադրբեջանցիները վճարելու են այդ ճանապարհով անցնելու համար։ Անգամ թիվ են նշում, տարեկան $150 միլիոն մասին է խոսք գնում։ Չի հաջողվել որևէ բանի հասնել Գորիսկապան ճանապարհի հարցում, ռուսական կողմի հետ պայմանավորվածություն է ձեռք բերվել Ռուսաստանի ֆինանսավորմամբ արագ կառուցել շրջանցող Տաթև-Կապան ճանապարհը Իրանից եկող մեծ բեռնատար մեքենաների համար անցանելի դարձնելով այն, գրել է թերթը, հրապարակ թերթը վկայակոչում է լրագիր.am կայքում տեղադրված սույն հոդվածը։ Մեր նույնպես առայժմ անպաշտոն տեղեկություններով Արցախից հրաժարվելու համար առանձին նույնպես գաղտնի արձանագրությամբ Ադրբեջանը 10 տարի Հայաստանին տարեկան վճարելու է $1.5 միլիարդ, բայց պայմանով, որ դա չծախսվի սպառազինության վրա, այլ ծառայի բացառապես բնակչության աշխատավարձները եռապատկելուն։ Այս շրջադարձը լիովին տեղավորվում է Հայաստանին օգնություն տրամադրելու Ալիևի ծրագրի մեջ, որ նա ներկայացրել էր Բաքու այցելած Լուկաշենկոին դեռևս ապրիլի 13-ին։ Իր հերթին, ռուս ճակերտավոր պրոհայկական փորձագետները Ալիևին խորհուրդ են տալիս փողով հեղեղել Հայաստանը, իսկ Մեղրիի ադրբեջանական միջանցքը կփակվի այն բանից հետո, երբ ռուսները ավարտեն Կապանգորիս շրջանցիկ ճանապարհի շինարարությունը։ Ահա այսպես, սիրելի հայրենակիցներ, ինչպես մենք կանխատեսում էինք, տարվում են գաղտնի
բանակցություններ եւ նախապատրաստական աշխատանք, որը գրեթե կարծես թե մոտենում է ավարտին, այսպես կոչված խաղաղության պայմանագրի ստորագրության ուղղությամբ, այսպես կոչված սահմանազատման եւ սահմանանշման գործընթացը ներառելով եւ սկսելով։ Եվ ցավալին այն է, որ այդ սահմանազատում սահմանանշումը կատարվելու է ԽՍՀՄ քարտեզներով, այսինքն անօրինական ներքին ԽՍՀՄ ներքին վարչական սահմաններին տրվելու է պետական սահմանի կարգավիճակ, սահմաններ, որոնք երբևիցե չեն ճանաչվել միջազգային հանրության կողմից, սահմաններ, որոնք մեզ պարտադրվել են տխրահռչակ հանցավոր Մոսկովյան պայմանագրի եւ Կավբյուրոյի որոշումների հիման վրա, եւ սահմաններ, որոնք մենք 100 տարի շարունակ չենք ճանաչել եւ Ադրբեջանն ու Թուրքիան եւ Ռուսաստանը չեն կարողացել ստանալ այդ հայերի կողմից ճանաչումը եւ ստորագրությունը, հիմա խնդրեմ Նիկոլ Փաշինյանի կոտրած ձեռքով կարծես նրանք կարողանում են դա անել։ Այդ փաստաթղթում ենթադրվում է նաեւ հրաժարվել Արցախից եւ փակել Արցախի կարգավիճակի հարցը, փակել Արցախի հարցը։ Եվ այդ պայմանագրով, ինչպես դուք քիչ առաջ լսեցիք, ենթադրվում է, որ Ադրբեջանը 10 տարի շարունակ տարեկան 1.5 միլիարդ դոլար օգնություն կտրամադրի Հայաստանին, որով կեռապատկվեն մեր աշխատավարձները Արցախը մոռանալու պայմանով։ Սիրելի հայրենակիցներ, դուք ստանալու եք մոտ ապագայում բարձր աշխատավարձներ Ալիևի օգնությամբ, այսինքն Ալիևը ձեզ վճարելու է բարձր աշխատավարձներ Արցախը մոռանալու դիմաց։ Մեր հետագա անելիքների մասին ես կխոսեմ իմ այսօրվա ելույթի վերջում, հիմա թույլ տվեք մի քանի խոսքով անդրադառնալ, ինչպես ես ասացի, Ռուսաստանի անցուդարձին։ Ես եւ մեր ընկերները ազգային ժողովրդավարական բևեռը բազմիցս զգուշացրել ենք, որ Ռուսաստանը կանգնած է ծանրագույն, փոթորկալից, քաոտիկ, վճռական, ինչ ասեմ, դարակազմիկ փոփոխությունների եւ տրանսֆորմացիաների առջև։ Տրանսֆորմացիաներ, որոնք նույնիսկ ըստ որոշ վերլուծաբանների կարող են ավարտվել Ռուսաստանի մասնատմամբ։ Եվ եղան մարդիկ, ովքեր որ թերահավատ էին այդ մեր կանխատեսումների հանդեպ եւ նույնիսկ հեգնում էին մասնարարպես իմ վերջին ելույթի մեկնաբանություններից մեկում մի տիկին գրել էր, որ ես ջրիկ մարդ եմ, անլուրջ մարդ եմ, որ ես 1 տարից ավել արդեն ասում եմ, որ վաղը մյուս օրը Պուտինը չի լինի, Պուտինը կմահանա եւ այլն։ Տիկին, չգիտեմ ով, եւ բոլոր այն ռուսամոլներ եւ թերահավատներ, ովքեր որ նման կարծիք ունեն։ Նախ ես միգուցե ինչ որ չափով միամիտ եմ, բայց հիմար չեմ, որ 1 տարուց ավել կանխատեսեմ այդ մարդու մահը կամ հեռացումը կամ, չգիտեմ, ֆիզիկական գոյությունը։ Ես նրա ոչ բուժող բժիշկն եմ, ոչ էլ Նաստրադամուսն եմ, որ այդպիսի կանխատեսում անեմ եւ նշեմ ճիշտ օրն ու ամսաթիվը։ 1 ամիս շարունակ, 1 տարուց ավել շարունակ ես միայն արտաբերել եմ այն փաստերը, այն ինչու՞ չէ նաև կանխատեսումները, որոնք արվում էին ռուս եւ օտարազգի այլ քաղաքագետների, լրագրողների, բլոգերների կողմից, այո, մատնանշվում էր նաև Պուտինի առողջական վիճակը։ Կարծում եմ շատ-շատերը ձեզանից արդեն համոզվեցին, որ այդ տեղեկատվության գոնե զգալի մասը այնուամենայնիվ համապատասխանում էր իրականությանը։ Ես երբևիցե չեմ նշել այն ժամկետը, որից հետո Պուտինը կհեռանա։ Ես ասել եմ, որ 2021 թվականը ըստ այդ մարդկանց կանխատեսումների կլինի Պուտինի քաղաքական կարիերայի վերջին տարին, հնարավոր է նաև ֆիզիկական գոյության վերջին տարին։ Հնարավոր է նաև ֆիզիկական գոյության վերջին տարին։
բայց որ դա լինելու է Պուտինի քաղաքական կարիերայի ավարտը, դրանում գրեթե ոչ մեկը այլևս չի կասկածում։ Ես կոչ կանեի այդ թերահավատ մարդկանց զինվել համբերությամբ եւ ընդամենը մի քանի շաբաթ հետևել Ռուսաստանի անցուդարձին։ Այսօր շաբաթ օր է, սեպտեմբեր 18, եւ թեև օրը շաբաթ է, բայց մենք ձեզ հետ միասին գիտենք, որ այսպես կոչված weekend-ը Ռուսաստանում լինելու է վճռական եւ վճռորոշ զարգացումների weekend։ Դուք գիտեք հավանաբար, որ երեք ուրբաթ օրը սեպտեմբեր 17-ին սկսվեցին Ռուսաստանի Պետդումայի ընտրությունները, որոնք տևելու են 3 օր, 17-ին, 18-ին եւ 19-ին սեպտեմբերի, եւ դուք հավանաբար նաեւ գիտեք, որ բոլորը կանխատեսում են, որ լինելու են հետընտրական զարգացումներ։ Այսօր նախատեսվում են բողոքի ցույցեր, այո, այսօր սեպտեմբերի 18-ին ժամը 2-ին բոլոր քաղաքներում Ռուսաստանի ամեն քաղաք իր ժամով ժամը 2-ին պիտի մարդիկ դուրս գան փողոց եւ պահանջեն Եդինայա Ռոսիայի եւ նրա ղեկավար Վլադիմիր Պուտինի հրաժարականը։ Երբ որ ես ձայնագրում եմ այս իմ ելույթը, դեռ այդ տեղեկատվությունը չկա, բայց կարծում եմ մի քանի ժամ հետո մենք սոցիալական կայքերում, YouTube-յան ալիքներով ականատես կլինենք այդ ցույցերի։ Հիմա թույլ տվեք խոսել այն զարգացումների, որոնք տեղի են ունեցել այս ընտրությունների նախորդող շաբաթվա ընթացքում։ Հիշեցնեմ, որ սեպտեմբերի 8-ին տեղի ունեցավ Եվգենի Զինիչև անունով մի մարդու առեղծվածային մահ, որը որ կոչումով բանակի գեներալ էր, որը որ Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարության նախարարն էր, եւ Զինիչևը, ինչպես ես նախորդ իմ ելույթներում նշել էի, 2006 թվականից մինչև 2015 թվականը եղել է Պուտինի անձնական թիկնապահներից մեկը, եթե ոչ գլխավոր թիկնապահներից մեկը եւ նրա մոտ ընկերը, եւ հավանաբար գիտեք, որ այդ մահը թեև պաշտոնական ԶԼՄ-ներում ներկայացվեց որպես դժբախտ պատահար, որ այդ մարդը ոտը սոտ տվեց, ընկավ այդ ձորը, այնտեղ բարձունքից ընկավ վայր, գլուխը խփեց քարին եւ այլն, բայց շատ ու շատ հարցեր առաջացան եւ շատ լուրջ եւ հիմնավոր կասկածներ առաջացան, որ դա այնուամենայնիվ դժբախտ պատահար չէր եւ նրան պարզապես սպանել էին։ Եթե ձեզանից կան մարդիկ, ովքեր տեսել են Պուտինը ինչպես էր հրաժեշտ տալիս Զինիչևին, գլուխը դնելով դագաղի վրա, արդեն կպատկերացնեք, թե ինչ կարևոր մարդ իր մտերիմ շրջապատից նա կորցրեց։ Նույն օրը, թե 1 օր առաջ Մերձ Մոսկովյան Նագինսկ քաղաքում եղավ այսպես կոչված գազի արտահոսքով պայմանավորված պայթյուն, որի պատճառով եղան 4-5 կարծեմ զոհեր եւ փլվեց մի ամբողջ հարկ եւ մի քանի բնակարան ավիրվեցին։ Եվս կասկածներ եղան, որ սա տերորիստական ակտ է, պայթյուն է, որովհետև բնական գազի պայթյունով այդպես ավերածություններ բացատրելը անհնարին էր։ Սեպտեմբերի 9-ին, այսինքն հաջորդ օրը, տեղի ունեցավ ըստ Յուրի Շվեցի, որի այդ ստրիմը ես կտեղադրեմ իմ մեկնաբանություններում եւ ուրեմն հղումը կտեղադրեմ, դուք կարող եք ինքներդ դիտել այդ ստրիմը եւ ահա ըստ Շվեցի Զինիչևի մահվան հաջորդ օրը սեպտեմբերի 9-ին տեղի ունեցավ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևի գաղտնի այցը Դելի, որտեղ նա հանդիպեց ԱՄՆ հետախուզական, կենտրոնական հետախուզության վարչության կամ ՑՌՈ-ի տնօրենի հետ։ Դրան հաջորդեց մի քանի օր հետո կրկին բնական գազի, իբր բնական գազի
պայթյունով պայմանավորված մեկ այլ ավերվածություն բնակելի մի շենքում եւս եւ կարծեմ եղան 7-8 զոհեր Լիպեցկի մարզում։ Մի քանի օր հետո Վլադիմիր Պուտինը հայտարարեց, որ ստիպված է, այսինքն սեպտեմբերի 13-ին 14-ին ստիպված է ինքնամեկուսանալ, քանի որ նրա մերձավոր շրջապատում մի քանի տասնյակ մարդու մոտ, սա ասեց հենց ինքը Վլադիմիր Պուտինը, հայտնաբերվել է կորոնավիրուս։ Կարծում եմ դժվար չէ կռահել, որ սա պատրվակ է, քանի որ դժվար թե Վլադիմիր Պուտինի խիստ, այսպես պայմաններում կատարվող այդ մերձավորների շրջապատում նրանք բաց թողեին միանգամից մի քանի տասնյակ հիվանդություն, այն դեպքում, երբ ես վստահ եմ այդ բոլոր մարդիկ բազմաթիվ անգամ ստուգվում են, տեստավորվում են, պատվաստվում են եւ այլ եւ ահա մեկ օրվա ընթացքում նրանք հայտնաբերեցին, որ մի քանի տասնյակ մարդ հիվանդացել է եւ Վլադիմիր Պուտինը շփվել է այդ մարդկանց հետ, նույնիսկ Վլադիմիր Պուտինը ասում էր, որ նա գարնանը, եթե հիշում եք, պատվաստվել է, նա բարձր ծիտրեր ունի հակամարմինների, բայց եւ այնպես նա ստիպված է ինքնամեկուսանալ եւ այդ պատվաստելը նա չի համարում երաշխիք։ Ըստ վերլուծաբանների նույն Յուրի Շվեցի սա նշանակում է մի քանի բան եւ գեներալ Էսվեր տելեգրամ ալիքը եւ նույն չարաբաստիկ Վալերի Սալավեը, որը Շվեցի Պատրուշևի խոսափողն է հանդիսանում, նրանք առաջ քաշեցին մի քանի վարկած Պուտինի ինքնամեկուսանալու, այսինքն այն, որ նա որոշել է այս տագնապալի օրերին, ընտրությունների եւ հետընտրական զարգացումների օրերին Մոսկվայից բացակայել եւ անցկացնել այդ օրերը Սոչի Նովոօգարյովը կոչվող իր բունկերում, ռեզիդենցիայում եւ նաեւ ըստ այդ աղբյուրների նա պիտի որոշ բժշկական պրոցեդուրաներ անցնի, փոքր վիրահատություն եւ այլն։ Լուկաշենկոյի այցը եղավ, ես դրա մասին հիմա չեմ խոսա, քանի որ դրան անդրադարձել եմ իմ նախորդ ելույթում, մեկ շաբաթ առաջ։ Ասեմ, որ այդ իրադարձություններին զուգորդում էր օդանավների ուրեմն այդ կատաստրոֆաները, հիշում եք 7-8 ռազմական օդանավ մեկ ամսվա ընթացքում վթարի ենթարկվեց, բիգեր, սույեր եւ ահա Իրկուտսկում կոշտ վայրեջ կատարեց քաղաքացիական օդանավ, եղան զոհեր, ծանր վիրավորներ եւ կործանվեց MiG-31։ Սա եւս կարծում եմ պատահական փաստ չէ։ Ըստ ռուս քաղաքագետների հոկտեմբերի 2-րդ կեսին սպասվում է Պուտինի նոր հանդիպում Բայդենի հետ, երկրորդ հանդիպումը հունիսին հիշում եք նրանք առաջին անգամ հանդիպեցին եւ ըստ այդ աղբյուրների Պուտինը մտադիր է Բայդենի հետ քննարկել տրանզիտի իր պլանը, ըստ որի նա պիտի իր հետնորդին փոխանցի իշխանությունը եւ ստանալ ԱՄՆ-ի իդեմս նրա նախագահի թույլտվությունը, համաձայնությունը կամ դաբրոն, ինչպես ռուսները սիրում են ասել։ Հատկանշական է, որ Վրաստանում, մեր հարևան Վրաստանում եղան զարգացումներ, շատ հետաքրքիր զարգացումներ, եթե հետևել եք, տեսել եք, որ վրացական եկեղեցականների, եկեղեցու շուրջ այսպես աղմուկ բարձրացավ, երբ հայտնի դարձավ, որ վրացի եկեղեցականները գրեթե բոլորը խառնված են այսպես սեռական սկանդալների մեջ եւ կապեր ունեին ռուսական հատուկ ծառայությունների հետ, իսկ նախագահ Սաակաշվիլին հայտարարեց, որ Վրաստանը սահուն կերպով ընկնում է կրկին ռուսական տիրապետության տակ եւ ինքը մտադիր է հոկտեմբերի 2-ին, չնայած որ կա նրան ձերբակալելու սպառնալիք, վերադառնալ Վրաստան, Թիֆլիս եւ ներկա լինել տեղական ընտրությունների ժամանակ եւ նույնիսկ կոչ արեց Վրաստանի զինվորականներին
միամուր կերպով փրկել Վրաստանը եւ կրկին ապագաղութացնել Վրաստանը։ Նույն Յուրի Շվեյցը, ուրեմն նախավերջի իր ելույթում ասաց, որ հեղինակավոր Al Jazeera կայքը թերթը հոդված են տպագրել, իսկ ըստ Շվեյցի Al Jazeera-ն իր անալիտիկ վերլուծական կարողություններով չի զիջում CNN-ի նման հսկա լրատվական կենտրոնին եւ ահա Al Jazeera-ն հոդված է տպագրել, որտեղ ասում էր, որ ամենայն հավանականությամբ Պուտինի հետնորդը կլինի Սերգեյ Շոյգուն։ Այսօր առավոտյան, ավելի ճիշտ 3 ուրբաթ առավոտյան նույն Յուրի Շվեյցը նոր ստրիմով հանդես եկավ YouTube-յան իր ալիքում, ես դրա հղումը կրկին կտեղադրեմ իմ այս ելույթի մեկնաբանությունների տակ, որտեղ որ նա ասեց, որ ինքը կարծում է, որ Պուտինի ինքնամեկուսանալը եւ այս մի քանի տասնյակ մարդկանց կորոնավիրուսով հիվանդանալը նշանակում է, որ Պուտինը, այսինքն նշանակում է, որ փոխում են Պուտինի ամբողջ թիկնազորը, թիկնապահների ախրանան եւ ըստ Շվեյցի դա կամ անում է հենց ինքը Պուտինը, որտեղ զգում է վտանգը իր հանդեպ, կամ անում է Պատրուշևը, ինչպես նույնիսկ Շվեյցը զուգահեռ է անցկացնում Ստալինի հետ, երբ ասելով, որ Ստալինի մահվան նախորդող շաբաթներին Բերիան փոխեց Ստալինի ամբողջ այդ թիկնազորը եւ ներդրեց իր մարդկանց եւ ահա Պատրուշևը կարծես հիմա որոշել է կիրառել նույն մեթոդները եւ օգտագործել այդ սցենարը։ Ինչևիցե կապրենք կտեսնենք, ես կրկին ուզում եմ շեշտել ձեզ, սիրելի հայրենակիցներ, որ սրանք այսպես չոր փաստեր են, փաստեր օրերով, ամսաթվերով եւ այն աղբյուրներով, որոնցից ես օգտվում եմ, իսկ Յուրի Շվեյցը ըստ իս շատ լուրջ աղբյուր է, որտեղ այդ մարդը սառը պատերազմի տարիներին ղեկավարել է ԽՍՀՄ ԿԳԲ-ի ՊԱԿ-ի առաջի գլխավոր վարչության Վաշինգտոնյան ռեզիդենտուրան եւ նա բարձր պրոֆեսիոնալ է, հիմա գիտեք բնակվում եւ աշխատում է ԱՄՆ-ում։ Ես սա ասում եմ միայն մեկ նպատակ հետապնդելով, որպեսզի դուք սիրելի ժողովուրդ, լրջանակ, հասկանաք պահի լրջությունը, հասկանաք, որ այն Ռուսաստանը, որին մենք այսքան տասնամյակներ, եթե ոչ հարյուրամյակներ վստահել ենք, վստահում ենք կարծես, եւ վստահել ենք մեր ամեն ինչը, մեր տնտեսությունը, մեր անվտանգային համակարգը, մեր կապը, մեր երկաթուղին, մեր ցանցերը, մեր գազը եւ այլն։ Այդ Ռուսաստանը այլևս օր-օրի թուլանում է, այդ Ռուսաստանի թուլացման հետևանքով է, որ մենք պարտվեցինք 44-օրյա պատերազմում, որովհետև Ռուսաստանը լինելով Հայաստանի դաշնակիցը ոչ միայն չցանկացավ, այլև չկարողացավ ապահովել մեր անվտանգությունը, ավելին կապեց մեր ձեռքերը եւ չփակեց ավելի ճիշտ Արցախի օդը եւ այլն, մենք սրա մասին շատ ենք խոսացել եւ օգնեց Թուրքիային եւ Ադրբեջանին գրավել Արցախը։ Հենց ինքը Սերգեյ Շոյգուն ասեց, որ մենք թուրքերի հետ միասին բարձր կարգի օպերացիա կատարեցինք եւ արդյունքում Թուրքիան ներխուժեց Կովկաս եւ հիմա Աղդամում ռուս-թուրքական համատեղ մոնիտորինգի կենտրոն կա, որտեղ ռուսները եւ թուրքերը համատեղ հսկում են Արցախը։ Ռուսաստանը թուլանում է, Ռուսաստանը հեռանում է Կովկասից, Ռուսաստանը կանգնած է լրջագույն փոփոխությունների նախաշեմին։ Եվ մենք պիտի մեկ հետևություն անենք այս ամենից, որ մենք պարտավոր ենք օր առաջ ունենալ ազգային գլուխ, ազգային իշխանություն, անցումային կառավարություն, օր առաջ տեր կանգնենք մեր ապագային եւ մեր ճակատագրին։ Ինչպես դա անել։ Ես կցանկանայի մեջ բերել Ֆրանսիայի դեսպան պարոն Ջոնաթան Լակոտի իր վերջի հարցազրույցի վերջին հատվածը, որտեղ որ լրագրողի այն հարցին, թե ինչ կմաղթեք հայ ժողովրդին, պարոն դեսպանը
ասում է հետևյալը. ցիտում եմ. բոլոր հայերի նախ եւ առաջ կմաղթեմ վստահ լինել իրենց ուժերին 2.5 միլիոն համախմբված եւ վճռական ժողովուրդը կարող է հրաշքներ գործել ամեն ինչ դրսից պետք չէ սпасել միևնույն ժամանակ ամեն ինչ պետք չէ կառավարությունից սпасել պետք է հույսը ձեզ վրա դնեք պահպանեք ազգային միասնությունը Ինչպես ասում են մեկնաբանությունները ավելորդ են եւ ինչպես ժողովուրդն է ասում դուս խոսքը էշին են ասում Սիրելի ժողովուրդ Ֆրանսիայի դեսպանը գրեթե բաց տեքստով ասում է հայ ժողովուրդ խելքի եկեք միախմբվեք միավորվեք եւ հույսներդ մի դնեք որևէ մեկի վրա այդ թվում նաեւ ձեր սեփական այսպես կոչված կառավարության վրա եւ ինքներդ լուծեք ձեր ապագայի հարցը Էլ ինչ ասեն այդ մարդիկ, էլ ոնց ասեն այդ մարդիկ, որ մենք հասկանանք։ Հիշեցնեմ սրանք Ֆրանսիայի թեկուզ եւ հեռացող, բայց դեսպանի պարոն Ջոնաթան Լակոտի բառերն էին, իսկ դուք հասկանում եք, որ դեսպանները էմոցիոնալ, այսպես պահի տակ, այսպես անզգուշ բառեր չեն ասում, եւ դեսպանների բառերը Թե դիվանագիտական, թե այսպես արդեն անկեղծ եւ բաց բառերը, բաց տեքստով ասված բառերը արտացոլում են այդ դեսպանի կողմից ներկայացված կամ այդ պետության, որին ներկայացնում է այդ դեսպանը պաշտոնական կարծիքը։ Հիշեցնեմ, խոսքը գնում է Ֆրանսիայի նման գերհզոր պետության մասին, Պաստորեն Ֆրանսիան իր դեսպանի բառերով, Ֆրանսիան իր դեսպանի բերանով ասում է Հայ ժողովուրդ տեր կանգնեք ձեր բախտին եւ ձեր ապագային Սիրելի ժողովուրդ եկել է պահը ողողելու Երևանի փողոցները Եկել է պահը ողողելու Երևանի հրապարակները Եկել է պահը ողողելու Երևանի հրապարակները Ես սա կարող եմ 100 անգամ կրկնեմ եւ Այլ երկ չկա, այլ ելք չկա, կամ մենք դա անում ենք, կամ մենք վերանում ենք որպես ազգ, որպես պետություն, որպես ժողովուրդ, մեզ հեգնում են, մեզ մատով են ցույց տալիս, որպես կամազուրկ, որպես ծախված ժողովուրդ, որը համաձայնվեց բարձր աշխատավարձի Արցախը մոռանալու եւ ծախելու դիմաց։ Ոչ, մենք մեր հետ, ձեր հետ միասին, միամուր կերպով Մոտ ապագայում, դուք գիտեք, որ հոկտեմբերի 1-ից սկսած ազգային ժողովրդավարական բևեռը վերսկսում է հանրահավաքների երթերի իր պայքարը, որը կլինի արդեն վերջնական փուլ, այն ազգային ազատագրական շարժումը, որ մենք սկսել էինք փետրվար-մարտ ամիսներից եւ կոչել էինք քաղաքական սարդարապատ, թևակողում է իր վերջին վճռական փուլը եւ երբ որ մենք Ձեզ հետ միասին տասնյակ 100 հազարավոր ժողովրդով կողողենք Երևանի եւ ոչ միայն Երևանի փողոցները, մեր սփյուռքահայերը դա կանեն Նյու Յորքում, Լոս Անջելեսում, Փարիզում եւ ամենուր մենք ազատ աշխարհին, Ֆրանսիային, ԱՄՆ-ին, մեր իրական դաշնակիցներին ցույց կտանք, որ հայերը համաձայն չեն այդ դավադիր ստորագրության հետ, այդ պայմանագրի հետ, այդ պատերազմի արդյունքների հետ, հայերը համաձայն չեն մոռանալ եւ ծախել Արցախը, փագել Արցախի հարցը եւ հայկական հարցը, հայերը այլևս լի են վճռականությամբ տնօրինելու սեփական բախտը եւ վռնդելու այս խամաճիկ կրեմլահապատակ, թրքահապատակ դավաճան իշխանությանը եւ կառավարությանը Իգործ հոկտեմբերի 1-ին հանդիպում ենք ժամը 18:30-ին Ազատության հրապարակում եւ հաշված շաբաթներ, հաշված ամիսներ հետո ձեզ հետ միասին վերածնում ենք առաջին Հայաստանի Հանրապետությունը։ Ստեսություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։